Կուզեմ կարճ անդրադարձանել նախարարության համակարգման ոլորտներում իրականացված հիմնական աշխատանքներին, նախ պիտի ասեմ, որ 2025 թվականի համար նախարարության բյուջեն կազմել է 293 միլիարդ դրամ, ինչը էականորեն ավել է նախորդ տարվա ցուցանիշից, իսկ կատարողականը կազմել է 92.3%։ Մասնավորապես կուզեմ անդրադառնալ նախարարության համակարգման հիմնական ուղղություններով իրականացված աշխատանքներին։ Խոսքը առաջին հերթին պետական համաֆինանսավորման ծրագրի մասին է, սուբվենցիոն աշխատանքների, որը ինչպես գիտեք, մեր հիմնական գործիքն է Հայաստանի Հանրապետության համայնքներում տարբեր տեսակի ենթակառուցվածքների զարգացման ուղղված աշխատանքներ իրականացնելու մասով 2025 թվականին ընդհանուր առմամբ իրականացվել է 61 միլիարդ դրամի աշխատանք, ինչը աննախադեպ ծավալ է, պետական բյուջեից համաֆինանսավորվել է 33.2 միլիարդ, ինչը եւս աննախադեպ ծավալ է։ Աշխատանքները հիմնականում իրականացվել են ճանապարհների կառուցման, վերակառուցման մասով, մանկապարտեզների, ջրագծերի եւ նաեւ համայնքային նշանակության այլ ենթակառուցվածքների մասով։ Մենք պլանավորում ենք արդեն 2026 թվականի ընթացքում համաֆինանսավորման ծավալը էականորեն շարունակել ավելացնել։ Մյուս մասը հրատապ ծրագրերն են, մենք նաև տեղյակ եք, որ համայնքներում հրատապ անհրաժեշտության ծրագրեր են իրականացնում, մասնավորապես նախորդ տարվա ընթացքում 2.6 միլիարդ դրամի այդպիսի աշխատանքներ են իրականացվել, հանրապետության 17 համայնքում իրականացվել են 36 ուրեմն ծրագրեր, ծրագրերի զգալի մասը կապված են եղել Լոռու մարզում աղետի ջրերի զգալի մասը կապված են եղել Լոռու մարզում աղետի ջրեղեղի հետևանքների վերացման մասով եւ նաեւ տարվա ընթացքում ունեցել ենք քամու դեպքեր, դուք կհիշեք վստահաբար ապարանում, Արմավիրում այդպիսի դեպքեր ենք ունեցել, միջոցներ է հատկացել կառավարությունը հիմնականում ուրեմն վնասված տանիքների մասով։ Մի կարևոր աշխատանքի կուզեմ անդրադառնալ մասնակցային բյուջետավորումն է, սա համեմատաբար նոր ծրագիր է մեզ համար եւ շարունակաբար փորձում ենք այս ծրագրին դիմող եւ համայնքների քանակը ավելացնել եւ նաեւ սրան ուղղված միջոցները ծրագրի էությունը կայանում է նրանում, որ ինքը տեսակով կրկին համաֆինանսավորման ծրագիր է, մեծ մասը ֆինանսավորվում է պետական բյուջեից եւ մի մասը համայնքային բյուջեից Բայց ի տարբերություն մյուս աշխատանքների, այստեղ բնակիչները ուղիղ քվեարկության միջոցով են իրենք ընտրում, թե որ աշխատանքը իրականացվի եւ պիտի ուրախությամբ արձանագրեն, որ այս ծրագիրը բավական մեծ հետաքրքրություն է, ուրեմն հետաքրքրություն ունի քաղաքացիների շրջանակում եւ շարունակաբար եւ համայնքների թիվն է ծրագրին դիմող ավելանում եւ նաեւ քվեարկությանը մասնակից քաղաքացիների թիվը մենք պլանավորում ենք առաջիկա տարիների ընթացքում հետեւողականորեն ավել ֆինանսավորում իրականացնել։ Ամենակարևոր աշխատանքներից մեկին կուզեմ անդրադառնամ տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարության ճանապարհային դեպարտամենտ հիմնադրամի կողմից 2025 թվականի ընթացքում կառուցվել, վերակառուցվել, նորոգվել եւ հիմնանորոգվել է 504.5 կիլոմետր ճանապարհ ամբողջ հանրապետության տարածքում դրանք միջպետական, հանրապետական, տեղային եւ մարզային նշանակության ճանապարհներ են, աշխատանքային տարվա ընթացքում հաճախ հնարավորություն է եղել այցերի միջոցով լուսաբանելու, բացի սրանից 30 կիլոմետր կրկնակի ասֆալտապատման աշխատանքներ են իրականացվել կապալառու ընկերությունների միջոցների հաշվին, անորակ իրականացված աշխատանքներ են դրանք եղել Եվ կրկին այդ միջոցների հաշվին, ուրեմն այդ աշխատանքները իրականացվել են, եւս 30 կիլոմետր գրունտային ճանապարհներ են կառուցվել, հիմնականում հյուսիս-հարավին զուգահեռ իրականացվող աշխատանքները, որը եւս այս իմ նշած ցուցանիշների մեջ չկա, հաշվետու տարվա ընթացքում մենք 10 կամրջի եւ 2 տրանսպորտային հանգույցի շինարարական աշխատանքներ ենք իրականացրել։ Փորձել ենք էական բարելավում ունենալ որակական ցուցանիշների մասով, ես հույս ունեմ, որ դա այլևս նկատելի է ձեզ համար եւ դա պայմանավորված է առաջին հերթին պետական լաբորատորիայի ավելի մեծ ծավալով մասնակցությամբ, մասնավորապես 2025 թվականի ընթացքում պետական լաբորատորիան 4300 նմուշառում է իրականացրել Մինչդեռ 2024 թվականին այդ թիվը եղել է շուրջ 1700 եւ այդ իմը նշած թվով նմուշառումներից 480 նմուշառում էլ իրականացել ենք սուբվենցիոն ծրագրերի շրջանակներում մեր լաբորատորիան հնարավորություն է տալիս հատիկային կազմ, հաստություն, խտություն, ուրեմն գծանշում, երթևեկության նշաններ դրանց որակը ուսումնասիրելու եւ հետեւաբար բազմաթիվ են եղել արձանագրված դեպքերը, երբ որ կրկնակի աշխատանք անելու անհրաժեշտություն է եղել եւ 2025 թվականի ընթացքում պիտի արձանագրեմ, որ ճանապարհային դեպարտամենտի կողմից, այսինքն պետբյուջեի կողմից իրականացված ամբողջ ճանապարհների կառուցման նմուշառում իրականացվել է այդ թվում նաեւ պետական լաբորատորիայի կողմից։ Եթե անդրադառնամ հյուսիս-հարավին մեր
գործերը ինչ ուղղությամբ են ընթանում, ապա պիտի ասեմ, որ այս տարվա ընթացքում մենք ամբողջությամբ ավարտել ենք դեպի Գյումրի գնացող հատվածի շինարարական աշխատանքները, այնտեղ առաջիկա օրերին նաև լուսավորության ցանցի անցկացման աշխատանքները կավարտվեն, այսինքն ցանցը որպես այդպեսին, եթե նկատել եք այդ ճանապարհով երթև եկելիս ինքը կառուցված է, հիմա միացումները կլինեն, որից հետո ճանապարհը ամբողջությամբ կհանձնվի շահագործման, չնայած հիմա հիմնական հատվածով հանձնվում է շահագործման։ Հարավային հատվածում ինտենսիվ շինարարական աշխատանքներ են իրականացվել, մասնավորապես 2025 թվականի ընթացքում մենք մամուլի բազմաթիվ գործընկերների հետ առիթ ենք ունեցել նաև մեդիատորի շրջանակներում լինել Քաջարան ագարակ հատվածի շինարարության հրապարակ, այնտեղ այս պահին ավելի քան 40% կատարողական ունենք։ Այս պահին այդ շինարարությունը համարվում է Հայաստանի Հանրապետության ամենամեծ շինարարությունը եւ 2025 թվականի ընթացքում մենք միջին օրական այնտեղ շուրջ 65 միլիոն դրամի իրականացված աշխատանք ենք ունեցել, շուրջ 700 աշխատակից է յուրաքանչյուր օր այնտեղ աշխատել եւ ավելի քան 240 միավոր տեխնիկա։ Երկու տունելներից մեկի փորման աշխատանքները ավարտվել են, մյուսի փորման աշխատանքների զգալի մասը ավարտվել է եւ օգտվելով առիթից կուզեմ ձեզ հրավիրել բոլորիդ նաեւ թունելի արդեն վերջնական բացման լույսի երևալու հատվածը լուսաբանելու, ինչը պատմական իրադարձություն է, որովհետեւ այս թունելը, որը կառուցվում է, մինչ այս վերջին 30 տարվա ընթացքում ամենաերկար եւ զրոյից փորված թունելն է համարվում։ Հույս ունեմ սեզոնը նաև բարենպաստ կլինի, չնայած հարավում բավականին եղանակը մեղմ է եւ այդ առիթը միասին լուսաբանելու հնարավորություն կունենանք։ Այդ հատվածում նախատեսված է 15 կամրջի շինարարություն, 14-ի մասով էսպային աշխատանքներ են իրականացվում եւ մանավանդ այն գործընկերները, որոնք նախորդ այցի ժամանակ եղել են, իրենք այնտեղ ակնհայտ փոփոխություններ կնկատեն։ Ամփոփել ենք մրցույթային գործընթացը Քաջարանի թունելի կառուցման մասով, առաջիկայում այնտեղ կունենանք պայմանագիր, զուգահեռ աշխատանքներ են տարվում նաև թունելին մոտեցող հատվածների շինարարության մասով, Բարգուշատի թունելի հետ կապված բանակցությունները շարունակվում են եւ պլանավորում են 2026 թվականին Քաջարանի թունելում սկսել բուն շինարարական աշխատանքները։ Կարճ անդրադառնամ նաև էներգետիկ ոլորտին, կուզեմ նշել, որ Հայաստանում արտադրվել է 9 միլիարդ 721 միլիոն կիլովատ-ժամ էլեկտրաէներգիա, ինչը 5.8%-ով ավել է, քան նախորդ տարվա ընթացքում, այսինքն 2024 թվականի ընթացքում։ Կարևորը արձանագրում է, որ մեր արևային կայանների թիվը շեշտակի աճել է, էսպային էներգահամակարգում ուրեմն միացված է շուրջ 1100 մեգավատ հզորությամբ դրվածքային հզորությամբ էներգակայաններ, աճը կազմել է 43%, այդ կայաններից ուրեմն 50,000 եւ ավելը մանր տնային տնտեսությունների կայաններ են, որոնք հաճախ կարելի է տեսնել Հայաստանում ճամփորդելիս եւ ընդհանուր իրենք շուրջ 650 մեգավատ ուրեմն արտադրանք են տալիս, ինչը էլի պետք է նշեմ, որ կարևոր ցուցանիշ է եւ այս մասով աճը էլի էականորեն քանակական մասով աճը կազմել է 60%, հզորության մասով 52%։ Շարունակել ենք արտահանում էլեկտրաէներգիայի Իրանի Իսլամական Հանրապետություն եւ Վրաստան, ազատականացված շուկայի մասով կրկին առաջընթաց ունենք, էլեկտրաէներգիայի արտադրված ծավալի 33%-ը վաճառվել է ազատականացված շուկայում, ինչը կարևոր ցուցանիշ է մեզ համար։ Շարունակվել է ատոմակայանի շահագործման ժամկետի երկարացման առաջին ծրագիրը, մենք այնտեղ հաջող ընթացք ունենք եւ երկրորդ ծրագրի մասով, որը մեզ հնարավորություն կտա եւս 10 տարով երկարացնել ատոմականի շահագործման ժամկետը, այս մասով ունենք ընկած պայմանագրեր, աշխատանքը իրականացվում է օրացային գրաֆիկին համապատասխան, իմիջիայլոց սա այն հարցերից է, որ հաճախ մամուլում շահարկումների առիթ է տալիս եւ կարեւոր է նշել, որ մենք գնում ենք հետեւողական երկարացման ուղղությամբ եւ վստահ ենք, որ երկարացման ծրագիրը կհաջողվի եւ առաջիկա 10 տարվա ընթացքում ատոմականը կշարունակի միացված մնալ մեր էներգահամակարգին։ Դա ծրագրերի խումբ է, որը մինչև 10 տարի ժամկետում պիտի իրականացվի, պայմանագրերի զգալի մասը կնքված է, աշխատանքի զգալի մասը մեկնարկել եւ իրականացվում են այս պահին։ Միասնական երթուղային ցանցը որպես հիմնական խնդրահարույց կետ, պիտի ասեմ, որ գործերը սկսել են այս ուղղությամբ առաջ գնալ, մենք Արագածոտնի մարզում նախորդ տարվա ընթացքում գործարկել ենք երթուղին հաջողությամբ աշխատում է, մեր պլանավորածից նույնիսկ ավելի մեծ թվով տրանսպորտային միջոցներ են այս պահին այնտեղ աշխատում, մրցույթը ավարտվել է նաև Արարատի մարզի եւ Գեղարքունիքի մարզի հիմնական հատվածների մասով,
Հույս ունեմ, որ մրցույթին հաղթող ընկերությունները պատշաճ ժամանակում մատակարարումներ կիրականացնեն եւ մենք արդեն 2026 թվականի ամենակարճ ժամկետում առաջին կիսամյակում այս իմ նշած երկու մարզերում կունենանք էական փոփոխություններ։ Եվ կարճ անդրադառնամ օդային տրանսպորտին, մնացած ոլորտների մասով կարծում եմ հարցեր կլինեն, աճել է դեպի Զվարթնոց օդանավակայան եւ դեպի Գյումրիի Շիրակ օդանավակայան ուղևորների հոսքը շուրջ 7.5% հանրապետության երկու օդանավականների մասով եւ շուրջ 32.4% միայն Գյումրիի մասով։ Սա հետևանք է առաջին հերթին կառավարության վարած քաղաքականության, մասնավորապես բազավորման պայմանով, ուրեմն սուբսիդավորման, ինչին արձագանքել է Վիզեյր ավիաընկերությունը։ Եվ ինչպես գիտեք, արդեն մի քանի ուղղություններով թռիչքներ են մեկնարկել, այդ թվում նաև Գյումրիից դեպի եվրոպական ուղղություն։ Եթե հարցեր կան, սիրով կպատասխանեմ։